Հայաստանի պետական հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լույս տեսեր Արեմտյան Հայաստանի հայրենիք բարձրաթերթի հերթական համարը։ Վրեժ Աբրահամյանը բարգևադրվել է Գանի քաղաքապետի գոմե։ Վանի Ախտամարգղզի Սուրբ Խաչի եկեղեցին մեջ տեղի ունեցավ թիվով 8-րդ պատարակը։ Ստեփանագերդի շենքերու դանիկները քույներ կստանան։ Հնդեվրոպականի հայրենիքը, հայկական վարգածի վերածնունդ, Մոնրեալի մեջ տեղադրվել է Կոմիդասի հուշարձանը։ Լույս տեսավ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա պաշտոնաթերթը։ Արեմտյան Հայաստանի պաշտոնաթերթը բարբերաբար կհրադարակվի ամենամսվա սկիզբը արեմտը հայերենով։ Հետադարձ կապի համար կրեցեք հետևյալ հասցեին։ Այս անգամ կան քաղաքի քաղաքապետ Դեյվիդ Իզնարդի գոմե հայ վետերաններու գործերով նախաքաղաքացուն 4-ամյա Վրեժ Աբրահամյանը բարգևադրվեց ավգամավորության համար մեդալով։ 1958-1960 թվականներուն Ալժիրի մեջ ծառայած Վրեժ Աբրահամյանը, ով 1994 թվականին իր մասնակցությունը ունի Արցախի ազատամարտիկներու աջակցելու գործին, չէ թատրած ծառայել Արեմտյան Հայաստանին, հբարդորեն տանելով թրոշը Ֆրանսայի մեջ հայրենասիրական բոլոր արարողությունների ընթացքին։ Չմոռնանք նաև անոր ուշագրա պատմական մասնակցությունը Սևրի մեջ 2020 թվականի օգոստոսի 10-ին ստորագրված խաղաղության միջազգային պայմանագրի 100-ամյակին։ Արեմտյան Հայաստանի խորհրդարանի անդամ Անտիբի մեջ հայ վետերաններու գործերով նախակահ և Գանի մեջ փոխնախակահ Ժան Ղազարոսյանի հետ Վրեժ Աբրահամյանը ստացավ այս բարգևը և այդպիսով պատվեց բոլոր հայ մարդիկներուն։ Մեծահոգի Ֆրանսիան հպարտությամբ կհիշե, որ պատիվ ունեցել է Հայաստանի որդիներուն հանցնել սույններ, որոնք օգտագործվեցան ոգևորվածությամբ։ Լևան Ջիհանի օկուպացիոն զորքերու գլխավոր հրամանատար 19 օգոստոսի 1920 թվականի գեներալ Կուրո, շնորհակալություն բարոն Իզնարդ։ Վանարիջի Ախտամարգղզի եկեղեցվո մեջ տեղի ունեցավ 8-րդ պատարակը։ Անոնք, ովքեր եկած էին Քեվաշ քաղաք արարողության ու մասնակցելու համար, նավամադույցի մեջ անհրաժեշտ վերահսկողության ետք նավերով տեղափոխվեցին Գղզի։ Գղզին հյուրընկալեր է ընդամենը 25 հոգի արարողության ու մասնակցելու համար, որը գլխավորել է թուրքահայոց պատրիարք Սահակ Մաշալյանը։ Մաշալյանի հետ ներկա էին նաև դեր Շիրվան Մուրզյանը և ավագ քահանա Գրիգոր Թամատյանը։ Մաշալյանը սկիզբ զրուցեց այցելուներու հետ, այնուհետև ղեկավարեց եկեղեցական ձեսը։ Այս տարի նախատեսված է կապիտալ վերանորոգել Ստեփանագերդի 34 շենքեր ու դանիքները։ Ծրագրի համար պետ բյուջեի գումարեն հատկացվել է 514 միլիոն դրամ։ Արցախի նախագահ Հարայք Հարությունյանը կդեղեկացնե, որ առաջիկա 3 տարիներու ընթացքին Ստեփանագերդի հերթացուցակներու մեջ գտնվող բոլոր շենքեր ու դանիքները կապիտալ կնորոգվին։ Ինչպես եւ խոստացած է, այս ընթացքով 3 տարվա մեջ ամբողջությամբ կավարտենք մայրաքաղաքի հերթացուցակին մեջ գտնվող շենքեր ու դանիքներու կապիտալ վերանորոգումը, նշված է Հարությունյանի Facebook-ի սոցցանցի պաշտոնական էջ։ Անհայտներ է նաև, որ Ասպո Շիֆերի փոխարեն շենքերու դանիքները ծածկ իրականացվի քունավոր մեդաղյա որակյալ թիթեղով։ Լեզվաբանության և հատկապես հնեապանակիտության վերջին զարգացումներու պատճառով նոր հետաքրքրություն առաջացած է Armenian Hypothesis-ի նկատմամբ։ Ավելի ու ավելի հավաստացիաբացույցների հայտ եկած են, որոնք ենթադրեն, որ առաջին հնդեվրոպական լեզվով կխոսեին հայկական բարձրավանդագի և այն գդարած վերթեպի արևելք, արևմուտք և հյուսիս, երբ մարդիկ կախտեին այս կենտրոնական շրջանեն։ Այս տեսանույթի միջոցով դուք կձանոթանաք հայկական վարգածին, որտեղ կքննարկվին քանի մը վերջին ուսումնասիրություններ, որոնք անգասկաց կբարձրացնեն անոր հավանականությունը։ Կանադայի մեծությամբ երկրորդ Մոնրեալ քաղաքի մեջ տեղադրվել է Կոմիդաս վարդապետի արձանը։ Արձանի հեղինակը Մկրտիչ Դարակչյանն է։ Նշենք, որ Դարակչյանը կանադահայ քանթագործի և բժիշկ է, անքանթագեր է Չարենցի, Ուիլյամ Սարոյանի, Արշիլ Կորկու և այլ մեծերու արձանները։ Չարենցի արձանը դարիներ առաջ աննվիրած էր, որը կգտնվի Երևանի Չարենցի դուն թանգարանին մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Վարուժան Մարկարյանի կատարողությամբ «Ով զարմանալի ստեղծագործությունը»։ Դեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։